Գյո, գյո, խնդրում եմ։ Արի։ Դու սարքում ես դուխովկով, իսկ ես սարքում եմ aerogrill, պանասոն։ Տղեկի համար շատ ուժեղ հարմար բան է։ Չգիտեմ, ինչ ուզում ես արա։ Տես արդեն դիսկոմֆորտ է։ Գնաց, 1, 2, 3։ Ես քեզ ինչ էի խնդրել, հիշում ես։ Կարտոֆիլ լվայ։ Նույն ինքը կարտոֆլայ։ Կարտոֆլայ։ Այո։ Ես բերել եմ կարտոֆլայ։ Ինքը ասում է, շատ ավելի լավ է ունենալ եկա դուխովկայի Դուխովկա։ փոխարեն aerogrill, որովհետև կոմպակտ է, հարմար է, ավելի էժան է։ Ես ասում եմ, չէ, դուխովկեն շատ ավելի ճիշտ տարբերակ է։ Բայց ավելի քիչ տեղ է զբաղեցնում։ Հա, բայց այն ավելի մեծ ֆունկցիան։ Հա, ամենը գազ չունի, էտա Հա, իրա որ մինուս։ լույսերը տարան, ոչ բան չի։ Հա։ Սա դնում եմ ստե։ Հեսա ես կասեմ вообще ինչ է կոնկրետ։ Սա խի է 3 հատ։ Так, ինչա կատարվելու Կարին։ Նայ, հավասար քանակությամբ կարտոշկա, նույն Չեմ կարող կյանքս ավել կարտոշկա լվամ, որովհետև Պիտի գնանք առնենք ուրեմն։ Ջուր չունենք։ Ջուր չունենք։ Լավ, մի ներվենա, լավ։ Գյո, գյո, խնդրում եմ։ Ուրեմն հավասար քանակությամբ կարտոշկա քեզ, հավասար քանակությամբ կարտոշկա ինձ։ Մաքրում ենք, ամեն ինչով համեմում ենք, դու սարքում ես հայկական, ժողովրդական Դուխովկի դուխովկով, այո։ Իսկ ես սարքում եմ aerogrill, aerogrill, պանասոն, aerogrill, ընդեմ, ընդեմ, այն ինչ տուփ, հա, տուփ եք սարքում։ Ուրեմն ֆիրմեն Panasonic է, սենց ինքը բացվում է, իրա չափը այդքան էլ մեծ չի, մոտավոր 5 լիտր է ինքը, ունի ինքը где-то 11 հատ ֆունկցիա։ Չէ, իրոք, հիմա նայ ինչքան տեղ է սա զբաղացնում, ինչքան տեղ է սա զբաղացնում, իրա դիզայնը, ասենք շատ սիրուն է, մինիմալիստիկ Չես է։ կարաս էլի ծնունդ կազմակերպես, սրանով կարաս։ Ну, սա ավելի շատ ընտանիքի համար է, ոչ թե փարթիներ, ասենք 5 լիտր է, նայ 5 լիտր է, այսինքն ընտանիքի մի Կարելի է, չէ, բաց։ 2, 3, 4 հոգու համար ինքը ֆուլ է։ Մի հատ խնդրում եմ, էլի։ Ինչ ես խոսում։ Դու համաձայն ես ես առաջարկեմ կարտոֆիլի պատրաստման ձևը։ Կարտոֆիլը ուղղակի առանց մաքրել, առանց ոչ մի բան կիսում ես, դնում ես դուխովկայի մեջ, ինքը սենց կոռչկա է կապում շատ համով, հետո իրա վրա պրոստը աղ ես անում ու հետո կարագով ուտում ես։ Ոսի պես տես կլինի։ Հա, Ես մտածում էի պրям կարտոշկա жарիտի նման։ Վերցնում ենք Էս ինչ։ Չէ, բան չի։ Բումագը։ Нет, յուղաթուղթ։ Жирная бумага։ Պետք է բայց նույն ժամանակով դնենք։ Հա, նույն ժամանակով կդնենք։ Եղեք լայֆհակ ասեմ, յուղաթուղթը, որ սենց չնստի։ Օրինակ սենց եք անում։ Արի։ Արի։ Սենց ճմրթում եք։ Ու դնում եք, ինքը հանգիստ կանգնում է։ Քաշում։ Լավ չեմ։ Օրին, ասենք ոնց։ Ոնց։ Եթե հիմա չաշխատեց, Մի ասա։ սովորական, ոչ մի բարդ բան, տեխնոլոգիա, ուղղակի, ահա։ Միացրիր, ազդանշանը լսում ենք։ Արի, մոտիկ, նայ։ Էս իրավ, սենց ասեմ, էս տղեկի համար շատ ուժեղ հարմար բան է։ Ստե այ էս սամոլյոտի կնոպկեքը պետք չեն մեզ։ Սաղ սենսորային է։ Ստե ռեժիմներ կա։ Կարաս cake, fry, հեսա potatoes, օրինակ, էսի potatoes է արդեն, էսի free չի, այսինքն էսի Potatoes-ը։ Հա։ Չէ, դու ոնց ասիր։ Ճմրթում ենք։ Սենց լավ է։ Հա, լավ է։ Okay, ձեր դուխովկեն 360 աստիճան տաքացնում է։ 360 աստիճան տաքացնում է սա։ Հա, այն էլ կարա։ Վերև, ներքև, տակից, վրից։ Չես հավատա։ Սրա կայքը գիտես որն է, որ ինքը վրեն կա ուժը սաղ պատրաստի։ Կարտոշկա է սարքում։ Սխմեցիր կարտոշկի կոճակի վրա, ու վсё, ինքը սաղ գիտի քանի ջերմաստիճան եւ այլն։ Իսկ ստեղ պետք է իմանաս, այդ սա հանգիր, հիշես, Դե կներեք։ ինտերնետում գուգլես։ Սա ոնց որ գիտես ինչ լինի, սա ոնց որ էլեկտրական մեքենա լինի, սա լինի մեխանիկական մեքենա։ Մեխանիկականից ավելի շատ ես, չէ՞, կայֆ ստանում, քան էլեկտրականից։ Մեզ ջուր պալիբոմ պետք է գալու։ Ընդամենը այսքան ջուր է պետք լցնել։ Ինչի ոնց է։ Սենց։ Հակառակ երևի։ Մաքս, հա, սա։ Գնացին։ Էլ ավել բան ես չեմ անում։ Անցնում եմ, միացնում եմ։ Վсё, միացրեցի ու ընտրում եմ potatoes։ 30 րոպե պետք է սպասենք։ Ա, ես կարող քչացնեմ ու բարձրացնեմ։ Ինչքան եմ րոպե մաքոնը Դու լինում։ չգիտեմ, մի 10-15 երևի։ Դնում եմ, այ 15 րոպե դու, 15 րոպե ես։ Ես գնում եմ իմ դուխովկեն միացնում։ 200 ջերմաստիճանի տակ եմ անում։ Դե գիտեմ, ինչ ուզում ես արա։ Ես իմ դուխովկեն եմ միացնում։ Եկեք միացնենք մաքսիմալ։ Բա ոնց ասես դարձա։ Չգիտեմ ինչ եմ անում, բայց մաքսիմալ եւ որ երկու կողմից էլ, Всё, իմ մոտ գնաց։ ահա, իմ մոտ էլ գնաց։ Ահա, ձենը։ Քո շայտան մաշինան կարծում եմ Շայտան արդեն, մաշինա։ Կարծում եմ արդեն Լսի, 5 ընթացքի րոպե, մեջ է։ 5.5 րոպե։ Ստեղ 5.5 րոպե է մնացել, իսկ ստեղ արդեն բավականաչափ կարծում եմ տաքացել Իսկ դու է։ դեռ չես սկսել։ Մա բավականին Այնա, տաք է։ տաքություն Ա, գալիս է։ խփեց դեմքիս։ Տես, արդեն դիսկոմֆորտ է։ Արդեն դիսկոմֆորտ Դնում ենք է։ մեջտեղում։ Մի քիչ ապիսանյա, ուրեմն պլյուսներից։ Կոնկրետ այս մոդելը, կոնկրետ այս մոդելը ու հետագայում, եթե ուզենաք ձեզ առնեք, իմացեք, որ շատ կարևոր է, որ ինքը շատ բարձր ձայն չհանի։ Ինքը общий լինի մինիմալիստիկի մեջ, որ ասենք ձեր կուխնյայի դիզայնի հետ բռնի, էդ էլ հաստատ ուշադիր եղեք, նայեք։ Օ, անջատվեց, անջատվեց, Так, մի հատ անջատվեց։ ուշադրություն։ Իմ գեղեցկուհին դեռ աշխատում է։ Դե բաց։ Օ, Ա, ի դեպ Արա։ տեսքով ինքը տոչնի էնա, ինչ որ ես ուզում էի ստանայի։ 15 րոպեն հերիք չէր։ Ֆրցնեմ ու եւս 15 րոպե ճպսնեմ։ Իսկ իմ գեղեցկուհին դեռ աշխատում է։ Իսկ իմ գեղեցկուհին երկու կողմից էլ սարքելու է, ասեմ իմանաս, Գյորգի ջան։ Դու հիմա այդտեղ տանջվում ես։ Հիշում ես, ասում ես ավելի բան է, ֆունկցիոնալ է ավելի։ Դու տեղ հիմա տանջվում ես, իսկ իմ գեղեցկուհին ինքն իրան աշխատում է։ Ես ինչ է, ես պրոստը դրեցի 15, ես 15 րոպե ավելացրեցի։ Ահա, օքեյ, օքեյ։ Հա ինչ։ Ինքը զավացկոյ դրած էր այդ ռեժիմը կես ժամ, բայց ես 15 րոպե դրեցի։ Так что արդար է, ես եւս 15 րոպե ավելացրեցի։ 15 15։ Իսկ դուք եթե follow չեք, follow եղեք զուտ տեկի ալիքին, like դրեք, comment գրեք, ձեզ դժվար չի, մեզ հաճելի է։ Այո, մի քանի րոպե առաջ ես ասում էի, որ պատրաստ չի, բայց նայեք։ Բայց նայեք։ Արդեն կարանք հանենք ինձ թվում է, Գեո։ Բայց ասեմ մի հատ ահռելի պլյուս ընտանիքների համար, թե ինչքանով է շատ ավելի հարմար քո շայտանը, որ ինքը անվտանգ է։ Իսկ այս դուխովկան, որ հիմա ես բացել եմ ու սենց ինքը համ ահավոր շոկացնում է ու ահավոր տաք է, այդ երեխեքի համար, եթե տանը կա փոքր երեխաներ, իրենց համար շատ վտանգավոր կարող լինի։ Իմ դուխովկան գեղեցկուհի մի քիչ վառվեց, բայց այդ ավելի շատ համ է տալիս։ Եվ այս քո ոչ ու փուչը։ Всё, լավ, հիմա նստում ենք համը հասկանանք։ Հիմա պիտի փորձարկենք դու քո կարտոշկեն, ես իմ։ Թե արի ես քոնը, դու իմը։ Արի։ Փոխվենք, որ հետո մենք իրարը փորձենք, հասկանանք, որ սուտ չլինի, էլի։ Okay։ Գնաց, 1, 2, 3։ Համով է։ Համային ինքը այն է, ինչ որ ես այն ժամանակ ստանում էի, բայց քո մուլտիվարկայով։ Դավայ, էդ քոնն է։ Դավայ, կտրի քոնը։ Ան մի քիչ կարակ քեզ։ Տարբեր համեր է։ Բայց ինձ Էս իրոք դուր եկավ ավելի։ Իրոք էդ ավելի համով էր, որովհետև եփված էր։ Այս քիչ է եփել։ Չնայած որ կորճկան մքվել է։ Այսինքն դու համաձայն ես, որ air fryer-ը ավելի լավ կարա պատրաստի կարտոֆիլը, քան Չէ, ես համաձայն եմ այն մտքին, որ մտափոխվեցի, որ air fryer-ը վատ տարբերակ չի։ Խորհուրդ եմ տալիս ունենալ այն մարդկանց, ովքեր ինչ որ ծանր գրաֆիկի մեջ են, ում արագ է պետք ամեն ինչ անել, հաց ուտելը մանավանդ, որի վրա շատ ժամանակ է հիմնականում ծախսվում, իրանց խորհուրդ եմ տալիս, այո, ունեցեք, բայց ովքեր տնային տնտեսուհի են եւ սիրում են պատրաստել, սիրում են պատրաստման այդ գործընթացը, պրոցեսը, այո։ Իրանց դուխովկան շատ ավելի հարմար է, որտեւ air fryer-ը այդ պատրաստելու կայֆը չի տալիս, դուխովկան տալիս է։ Բայց լավ, հաղթեց air fryer-ը։ Ես հաղթեցի, այո։ Այսօր այսքանը։ Կարինան դեռ ուտում է։ Իսկ դուք follow եղեք, like եք, զանգակ դրեք։ Пока։